մենք նաև համադրում ենք մեր քաղաքացիների հետ շփմամբ մեր այցերը եւ ես կարծում եմ, որ այդ քննադատությունը տեղին չի միայն այն պատճառով, օրինակ, որ վարչապետը գրեթե ամեն ամիս, եթե ոչ ամեն ամիս, ապա պարբերականությունը շատ հաճախ լինում է մարզերում, շփվում է մեր քաղաքացիների հետ։ Մենք որպես խմբակցություն տարբեր այցեր ենք ունենում մարզեր, գործադիրի ներկայացուցիչներն են տարբեր այցեր ունենում մարզեր եւ դրանք բոլորը հրապարակային են, այսինքն եթե մենք 5 տարի չգնայինք մարզեր կամ վարչապետը չգնար եւ հիմա մենք գնայինք, գուցե այդ քննադատությունները ինչ որ տրամաբանություն կունենային, բայց այդ քննադատությունները պարզապես որևէ հիմք իրենց ներքո չունեն, որովհետեւ նորից եմ ասում, դա մեզ համար աշխատելավոճ է, մենք միշտ ենք գնացել եւ դա հրապարակային է, այսինքն դա կարելի է ստուգել։ Պարոն Կոնջարյան, հնարավոր է, որ իշխանությունը հասկացել է, որ իր վարկանիշը բավական ցածր է եւ այս ներկուսակցական, դե դուք համարում եք ներկուսակցական, բայց ամեն դեպքում քաղաքացիների գնում եք շփվում եք։ Հիմա դա արդեն ներկուսակցական չի էլի, ընդհանուր եթե երևույթին անդրադառնալ։ Հնարավոր է ձեր ցածր վարկանիշը ինչ որ տվյալներ ունեք, դրա համար եք որոշել, որ այս ձևով պետք է իրականացնել ներկուսակցական քարոզչություն։ Ես նախ վարկանիշի եւ տվյալների մասին, ես կարծում եմ, որ առաջիկայում կհրապարակվեն տվյալներ։ Ես ունեմ տվյալներ եւ հարցումներ եղել են եւ դուք կհամոզվեք, որ մենք որպես կառավարող ուժ մեզանից հաջորդ եկող ընդդիմադիր ուժերից մի քանի անգամ ավելի բարձր վարկանիշ ունենք, եթե մենք վարկանիշից ենք խոսում, դա մի քանի անգամ ավելի բարձր է, իսկ գնում ենք ոչ թե վարկանիշի մասին մտահոգվելով, գնում ենք, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված կառավարող ուժ ենք եւ ես նորից եմ ասում, եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, դուք պիտի ասեիք օրինակ, ինչա վարչապետը նախորդ տարի գնացել մարզեր, ինչա դրանից առաջ գնացել մարզեր, ինչի էր քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը մարզային այցեր անում, նույն մի քանի ամիս առաջ Տավուշ, Շիրակ, ինչի են գործադիրի ներկայացուցիչները գնում շփվում քաղաքացիների հետ, այսինքն այստեղ վարկանիշի տրամաբանությամբ մտածելը ես հասկանում եմ, որ քաղաքական հակառակորդները ցանկանում են այդ կերպ մեկնաբանել, բայց ոչ, այդպես չի, որովհետև մենք մեր ժողովրդի հետ մշտապես կապի մեջ ենք։ Երբ որ ասում եք տվյալներ ունեք, դուք ամերիկյան հարցումների մասին եք խոսում, որոնք որ կարծես թե չեք ուզում հրապարակել, ասում են թաքցնում եք, ի՞նչն է այս։ Ես չգիտեմ, թե դուք որ հարցման մասին եք, դրանք հարցումներ են, որոնք որ կազմակերպված են, որոնց մասին որ ես տեղյակ եմ։ Կազմակերպված են անկախ ընկերությունների կողմից, մենք եթե շատ ուզենանք էլ չենք կարող որևէ մեկին արգելել իրենց իրականացրած հարցումները հրապարակել։ Ես կարծում եմ ասել օրինակ, լավ, ձեր ասելով բարձր է։ Մյուս ուժերը, առաջին լավ ընդդիմադիր ուժը ո՞րն է, երկրորդը ո՞րն է ըստ այդ հարցման։ Ըստ էության նոր ձևավորվող ռուսաստանցի գործարարի այսպես ուժը ընդդիմության մեջ առաջ է անցել, Ռոբերտ Քոչյանի ուժը շատ դժվար բաների մեջ է, ուրեմն տվայտանքների մեջ է, որովհետև շատ մեծ է ռիսկը, որ ըստ այդ հարցումների շատ մեծ է ռիսկը, որ մնա նշաձողի տակ եւ չկարողանա անցնել խորհրդարան։ Օրինակ հանրապետականը, որ հայտարարում է, որ հիմա իրանք սկսում են փողոցային պայքար, ինչի է դա հայտարարում հանրապետականը, որովհետև շատ լավ գիտի, որ եթե մասնակցի, կարող է հազիվ 1% էլ չհավաքի եւ վերջնականապես խայտարակվելու, չխայտարակվելու համար իրանք որոշում են գնալ փողոցային պայքարի, հետո ասեն դե մենք դուրս եկանք, որպեսզի այս իշխանությունը փոխենք, բայց բռնատիրական ռեժիմը մեզ թույլ չտվեց եւ դրա համար մենք իմաստ չենք գտնում նաեւ հետագա պայքարին եւ այլն եւ այլն։ Իմպիչմենտի նպատակը դա է։ Այդ իմպիչմենտի գաղափարը ժողովուրդ դա ուղղակի ի սկզբանե մեռելածին գործընթաց է եղել եւ դա ավելի շատ եղել է ընդդիմության ներսում իրարից հաշիվ պահանջելու բան։ Դա ուղղակի ծիծաղելի է, որովհետեւ ակնհայտ է, որ խորհրդարանում կառավարող ուժը ունի բացարձակ մեծամասնություն եւ իմպիչմենտի ոդիսականը հյուսել եւ ասել, որ այս ամեն կգնանք եւ բան անենք, իմպիչմենտ կանենք, դա ուղղակի ասենք Դոն Կիխոտություն էր, հա, հողմաղացների հետ կռիվ էր, որով ընդդիմությունը ուղղակի զբաղվում էր, որպեսզի ջրի վրա մնա եւ օրակարգ ունենա։ Պարոն Կոնջարյան, եւ վարկանիշների հետ կապված Հայաստանի ընտրական համակարգի ուսումնասիրության կենտրոնն է հրապարակել հեռախոսային հարցման արդյունքները, ըստ որի եթե խորհրդարանական ընտրություններ անցկացվեն նոյեմբերին քվեարկել 21%-ն է ասել ՔՊԻ, 11 ուժեղ Հայաստանի, 6-ը ԲՀԿ-ի եւ շուրջ 19%-ը չունի կողմնորոշում, նախ ինչպես է կարողանալու, այս թվերը ինչպես կմեկնաբանեք եւ ինչպես է կարողանալու։ Երբ հա հրապարակվել, երբ անցկացվել հարցումը։ Չգիտեմ երբ անցկացվել, բայց երեք է հրապարակվել։ Ես Նարեկ ջան, քանի որ ես հարցման
մեթոդաբանության եւ ժամանակամիջոցի եւ մնացածի մասին տեղեկատվություն չունեմ, չեմ կարող շատ մանրամասն ասել, որովհետեւ վերլուծելու համար հարկավոր է, եթե հարցումները կարդացել եք, բավականին ծավալուն փաստաթուղթ է, բայց ես կարող եմ ասել հետեւյալը, որ մենք բոլոր հանրային կարծիքի հետազոտությունները ուշադրությամբ հետևում ենք եւ մենք բնականաբար աշխատում ենք, որպեսզի մեր գրանցած ցուցանիշները բարելավենք։ Մենք աշխատում ենք մեր ժողովրդի հետ մեր ստանձնած պարտավորությունների կատարման տեսանկյունից եւ բնականաբար հետեւություններ ենք անում բոլոր հարցումներից։ Ես կարող եմ ասել, որ նաև այն հարցումները, որոնց մասին ես էի խոսում եւ կարծում եմ, որ առաջիկայում դրանք կհրապարակվեն, ես կարծում եմ, որ դրանք բավական խոսուն են եւ խոսուն են լինելու։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ 21 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ բազմաթիվ հարցումներ կային, որոնք հիմնականում բացարձակ մեծամասնությունը գուժում էր, որ այսա քաղաքացիական պայմանագիրը չի հաղթելու, քաղաքացիական պայմանագրի վստահությունը շատ ցածր է եւ այլն, քաղաքացիական պայմանագիրը գնաց եւ ստացավ միանձնյա մեծամասնություն։ Եվ ես կարծում եմ, որ վստահ եմ, որ հունիսի 7-ի ընտրություններում եւս մենք գրանցելու ենք միանձնյա հաղթանակ, որովհետեւ այն ցուցանիշները, որոնք մենք գրանցել ենք ընտրություններից 21 թվականի արտահերթ ընտրություններից հետո եւ հատկապես խաղաղության հաստատումը չափազանց մեծ հիմքեր են մեզ տալիս մտածելու, որ դա բերելու է հաղթանակի եւ բնականաբար մնացել է ընդամենը մի քանի ամիս դուք կտեսնեք։ Ես որ մեկը տեք հարց տալի Այս հարցման շրջանակներում նշում են, որ վարչապետի գործունեությունը խիստ բացասական է գնահատում 32%, իսկ ընդհանուր դրական 36%, այսինքն այդ ընդհանուր դրականը կեսը բացարձակ դրական, կեսն է միջին, հա, massամբ դրական։ Ինչու եմ այս հարցերը տալիս, ճիշտ է դուք ասեցիք, որ ծանոթ եք, բայց այնուհանդերձ 3 ամբողջ իշխանական լրատվամիջոցները սա վերահրապարակում են, ըստ էության ցույց էին տալիս իշխանությունը, որ հաշտել է թվերի հետ։ Հիմա դուք ինչպես եք օրինականել, որ 32%-ը, որ բացասական է Փաշինյանին վերաբերում, կարողանա ձեր կողմ դարձնել, թե չեք կարողանալ։ Տեսեք, մենք մեր հանրապետության բոլոր քաղաքացիների հետ ենք աշխատելու։ Մենք մեր ուղերձները հղում ենք մեր հանրապետության բոլոր քաղաքացիներին, անկախ նրանից այդ քաղաքացիները մեր ընտրողներն են, մեր ընտրողները չեն, մեզանից գոհ են, մեզանից դժգոհ են։ Բնականաբար նրանք, ովքեր որ մեզանից դժգոհ են, մենք իրենց հետ հավելյալ ջանք են գործադրում, որպեսզի մեր ուղերձները ավելի հասկանալի լինի նրանց համար։ Իսկ թե ինչպես ենք մենք համոզելու, մենք համոզում ենք մեր աշխատանքով, մենք համոզելու ենք քարոզարշավի ընթացքում, որովհետև քարոզարշավը դրա համար է։ Մենք համոզելու ենք մեր քաղաքական ծրագրերը ներկայացնելով եւ ես նաեւ մեր մարզային այցերից կարող եմ վստահաբար ասել, որ մեր եւ ժողովրդի մեջ կա շատ առողջ եւ բնական օրգանիկ երկխոսություն, խոսակցություն եւ ժողովուրդը մեզ շատ լավ հասկանում է եւ այդ այցերն ու այդ այցերի արդյունքները ինձ տալիս են այդ վստահությունը, որ մենք գնալու ենք եւ գրանցելու ենք հաղթանակ, որովհետեւ մեր հաղթանակից է կախված խաղաղության շարունակականությունը։ Մեր հաղթանակից է կախված, թե արդյոք այն process-ները, որ մենք սկսել ենք ապաշրջապակման, թրիփի, զարգացման տրամաբանության, էգզիստենցիալ գոյաբանական ճգնաժամից դուրս գալու եւ ի վերջո զարգացման հուն մտնելու, այս ամեն ինչը վստահաբար կախված է մեր հաղթանակից, շփոթեցնող չի, որովհետեւ մենք ենք այն քաղաքական ուժը, ներողություն, ես ասում եմ հիմնվելով այն ռետորաբանության վրա, որոնք որ արվում է հիմնական ընդդիմադիր ուժերի կողմից, որովհետև տեսեք, որովհետև իհարկե կոնտրպրոդուկտիվ է ընդդիմադիրների կողմից կանգնել եւ ասել, որ իրենք ուզում են պատերազմ եւ իրենք չեն ուզում խաղաղություն։ Այդպես չեն ասում, հո հիմար չեն, այդքան հիմար չեն։ Ասում են, որ չէ, իրենք էլ են ուզում խաղաղություն, բայց այնպեսի ներողություն, շատ լավ, արժանապատիվ խաղաղություն բոլորս ենք ուզում, ներողություն, մի րոպե, ես ձեր հարցին կպատասխանեմ, մի ընդհատեք։ Խնդրում եմ ինձ մի ընդհատեք, ժամանակ կլինի ձեր համար։ Ես ինչ եմ ասում, ընդդիմադիր ուժերը չեն ասում, որ իրենք դեմ են խաղաղությանը, բայց ըստ էության այնպիսի առաջարկներ են անում, որոնք որ քանդելու են խաղաղության ճարտարապետությունը։ Ներողություն, մի րոպե, եւ Նարեկ, մենք հիմա բանավիճում ենք, թե հարցու պատասխանը։ Ձեր հարցը տվեք, ավարտեք։ Իմ հարցը դեռ գուցե ընդդիմության առաջարկ իշխանության համար այսպես անիրականանալ, իսկ իրենք կարողանան։ Շատ լավ, հարց եմ տալիս, շատ լավ։ Նաեւ դուք ինչ հարց եք տա, ոնց որ թե մոտեր։ Ասեմ, հիմա տեսեք, ես հիմա բացատրում եմ, թե ընդդիմության գործողությունները ոնց կարող են հանգեցնել պատերազմի։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է սահմանազատվի
կա սահմանազատման հանձնաժողով, որը աշխատում է ներողություն, չեն ասում։ Դաշնակցության 004 շրջաբերականը, որը որ հայտնի է արդեն, շրջաբերականի մեջ հստակ նշվում է, որ Հայաստանի շահերից չի բխում ունենալ սահմանազատված սահման։ Սահմանազատման գործընթացը, երբ որ մեկնարկեց Տավուշից, ընդդիմությունը Բագրատ Գալստանյանի առաջնորդությամբ դուրս էր եկել սահմանազատման գործընթացի դեմ եւ ամեն ինչ անում էր վիժեցնելու սահմանազատման գործընթացը։ Հիմա եկեք այս տրամաբանությամբ նայենք, եթե ընդդիմությունը, որը որ դեմ է Դաշնակցության 004 շրջաբերականով, որը Հայաստանի Հանրապետության այս պահին դե յուրե երկրորդ, խնդրում եմ, էլի թողեք ավարտեմ, երկրորդ ընդդիմադիր, առաջին ընդդիմադիր ուժն է, երկրորդ ուժն է խորհրդարանական։ Եթե այդ ուժը ասում է, որ ինքը դեմ է սահմանազատմանը, եթե այդ ուժը սահմանազատման process-ի ժամանակ դուրս է գալիս փողոց եւ փորձում է վիժեցնել սահմանազատման գործընթացը, եթե այդ ուժը գնում է մարզեր եւ մարդկանց ասում է, որ այս հողերը տալու են 16 միլիոնի ծրագրով տներ մի կառուցեք ու մարդկանցի մի մասը շփոթմունքի մեջ ընկնելով իսկապես չի օգտվում այդ 16 միլիոնի ծրագրից, չնայած որ շատ-շատերն էլ հարյուրավորները ու հազարավորները օգտվում են։ Բա դա խաղաղության դեմ արշավ չի, բա դա պատերազմին չի մոտեցնում։ Հիմա ձեր հարցը։ Դու մի շրջաբերական եք մեջտեղներում, որի մասին հերքում եք։ Գուցե ընդդիմության Ծառուկյանի, Քոչարյանի, Սամվել Կարապետյանի առաջարկը ԿՊ-ի համար անիրատեսական է, բայց իրանք գիտեն մեթոդները դա անելու եւ ձեր համար թող իրենց ասածները վախ են առաջացնում, գուցե։ Անկեղծ գալիս են եւ փայլուն իրականացնում։ Անկեղծ ասած վախ չեն առաջացնում որևէ կերպ, մանավանդ օրինակ այնպիսի քաղաքական կոնցեպտներ լսելուց, ինչպիսին է օրինակ Նոյան Տապան կառուցելը, ես իմ կարծիքով ինչպես։ Չեք ուզի 20%-ով էժան։ Տեսեք, դեղերի վերաբերյալ դեղերի մի զգալի մասը, որոնք որ հիմա ներկայացվում է առանձին մարդկանց կողմից, այդ դեղերի մի մասը արդեն մտնում է առողջապահության ապահովագրության մեջ։ Հասկանում եք, որ եւ դրա մասին ըստ նաեւ ֆակտ չեք եղավ ու շատերը դրա մասին ներկայացրեցին, որ այն դեղերը, որոնք որ ներկայացվում էին, որ իրենք էսա կգան եւ այդ դեղերը կեժանացնեն, այդ դեղերի մի զգալի մասը արդեն իսկ տրվում է անվճար առողջապահության ապահովագրության կողմից։ Այսօր մեր գործընկերը թիվ հնչեցրեց, որ միջև այս պահը առողջապահության ապահովագրության միջոցով 2 միլիարդ դրամից ավել դեղերի փոխհատուցում է տեղի ունեցել։ Դուք հասկանում եք դա ինչ է, դա մի քանի միլիոն դոլարի մասին է խոսում։ Դա նշանակում է, որ ընդամենը մի քանի ամիս առաջ տասնյակ հազարավոր մարդիկ, հատկապես թոշակառուներ, իրենց թոշակը ստանալով այդ 20,000 դրամը ամսական տանում էին դեղ էին առնում։ Այսօր մանավանդ 65+-ի համար առողջապահության ապահովագրության շնորհիվ մարդիկ իրենց այդ 20,000 դրամը դեղ չեն առնում, որովհետև պետությունը այդ գումարը տալիս է, իրենք այդ 20,000 դրամը տանում են ավելացված 10,000 դրամի հետ միասին իրենց ամբողջական թոշակի հետ ծախսում են իրենց այլ կարիքների համար։ Համեցեք ձեր հարցը։ Եթե ձեր նշած հարցումներով դուք սահմանադրական մեծամասնություն եք կազմելու, այս կատաղի պայքարը ընդդիմադիր ուժերի, Գյումրի 2 թույլ չտալու եւ չգիտեմ տարբեր այսպես բաներ մասը, ինչի մասին է, ինչու եք այդքան ջղաձգված, ինչու եք անհանգիստ, եթե ձեր սոցհարցումներով դա այսպես դուք մեծամասնություն ջղաձգում։ Դե ամեն դեպքում ամեն Չէ, ինչ է նշանակում ջղաձգում։ Ընդդիմադիր ուժերի վրա հարձակումները ակնհայտ են։ Ո՞նց են հարձակվում։ Գյումրի 2 ռուսաստանցի օլիգարխ եւ այլն, այդ դա ինչու է։ Դա ջղաձգում է։ Ամեն դեպքում, եթե դուք ունեք Չէ, ինչ է նշանակում ջղաձգում։ Անհանգիստ եք, լավ։ Անհանգստությունը դա ջղաձգում չի։ Օրինակ դուք օրվա ընթացքում կարող է մի քանի անգամ անհանգիստ լինեք։ Դուք օրվա ընթացքում մի քանի անգամ չեք ջղաձգվում։ Անհանգստություն ունեք։ Ինչի շուրջ։ Նայեք, դուք ասում եք հարցումներ ունեք, դուք մեծամասնություն եք կազմելու։ Հիմա, եթե դուք այդքան վստահ եք, որ սոցհարցումներով դուք 26-ին հաղթելու եք, ինչու դուք ձեր քարոզով չեք զբաղվում։ Զբաղվում ենք մեր քարոզով, ասում եք խեր գնում քարոզանը։ Ժամանակ անընդհատ երեք Արեն Սիմոնյանն ասում էր Գյումրի 2-ն ուզում անել, թույլ չենք։ Դա Ռոբերտ Քոչարյանն է ասել Ալեն Սիմոնյանից առաջ, չեք հիշում։ Ռոբերտ Քոչարյանը ասել է այո, չի բացառ։ Ռոբերտ Քոչարյանը ընդդիմադիր ուժերի դիրքավորումների։ Դա բանոր ասում եք Ալեն Սիմոնյանն է ասում։ Չէ, Ալեն Սիմոնյանն ասում է թույլ չենք տալու։ Դե Ռոբերտ Քոչարյանն ասում է Գյումրի 2 սցենար կարող են լինել։ Գյումրի 2 սցենարը ինչ էր։ Գյումրի 2 սցենարի թողեք իրենք ընդդիմադիր ուժերը իրենց որոշեն։ Շատ լավ։ Հիմա ինչու եթե Դաշտի առողջացում էր Գյումրիում, երբ որ Վարդանիկը ընտրվեց, հետո Դոլա Վարասկարան միացրեց Գյումրու կենտրոնում, հետո մի քանի ամիս հետո
համակարգի համար ձերբակալվեց։ Ինչպիսի առողջացում Նարեկ ջան դաշտի։ Կարողանում է միավորվել։ Լավ, բայց մեկը ես ձեր հարցին չեմ հասցրել։ Եթե ուղիղ պատասխանեմ, եթե ձեր սոց հարցումներով, ես չգիտեմ ինչ սոց հարցումներ են, դուք Դե Նարեկը մեկը նոր հիմա ասեց, բայց դա մերը չի։ Ինձ թվում է դուք ամերիկյան ինստիտուտի այդ հարցումները վկայակոչում, որը ըստ լրատվամիջոցների սրբագրվել է, որտեղ հունվարին ավելի վատ պատկեր է եղել եւ չեն հրապարակվել։ Հիմա երեկվանից իշխանական մեդիա ռեսուրսները դա են տարածում, որ մի քանի անգամ մեծ վարկանիշ ունի։ Բայց եթե անգամ այդպես է, դուք ինչու եք անհանգիստ, այսպես ասած, ընդդիմադիր ուժերի միավորումներով։ Դուք ձեր համանadrական մեծամասնությունը կազմեք, թող ընդդիմադիր ուժերը խորհրդանոթից կոալիցիա կկազմեն, ինչպես կաշխատեն։ Ինչու է սա ձեզ անհանգիստ։ Տեսեք, ընդհանրապես քաղաքականությունը անհանգիստ գործունեություն է։ Քաղաքական դաշտը իշխանություն ընդդիմություն բանավեճն ինքնին անհանգիստ բան է։ Ասենք ոչ մեկ հանգիստ չի բանավեճում, ասենց նիրվանայի մեջ ոչ մեկ չի բանում։ Բանավեճը անհանգստություն է։ Բայց տեսեք, քաղաքական բանավեճը նշանակում է, որ կողմերը իրար հետ բանավիճում են, երբեմն այդ բանավեճը կարող է ունենալ նաև քաղաքական սուր դրսևորումներ, եթե դա չի անցնում բարեկրթության սահմանները, դա ամեն ինչը նորմալ է։ Եվ դա մեր անհանգստության մասին չի։ Մենք ընդհանրապես անհանգստանում ենք մեր պետության ճակատագրի համար, եւ մենք թույլ չենք տալու, որ մեր երկիրը նորից հայտնվի մարդակերների իշխանության ձեռքին, նրանց ձեռքին, ովքեր որ տասնամյակներով երկիրը ներողություն, նրանք ովքեր որ թույլ տվեք շարունակեմ։ Մենք թույլ չենք տալու, որ մեր երկիրը նորից հայտնվի մարդակերների իշխանության ձեռքին, ովքեր տասնամյակներ շարունակ արյունարբու բորենիների պես թալանել են ժողովրդից, կուտակել են հարյուրավոր միլիոն դոլարների հարստություն, ովքեր որ ունեզրկել են մարդկանց, ովքեր պանդխտացրել են մարդկանց, ովքեր որ դատարկել են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի առաջին 3 նախագահների օրոք Հայաստանից 1 միլիոն մարդ անվերադարձ հեռացել է։ Մենք թույլ չենք տալու այդ շրջանակների վերադարձի իշխանության։ Ինչպես չենք թույլ տալու, լսեցի որ հարց հնչեց, թույլ չենք տալու ժողովրդավարական ճանապարհով գնալով եւ հաղթանակ գրանցելով մեր ժողովրդի հետ, որովհետև քաղաքացիական պայմանագրի հաղթանակը Հայաստանի Հանրապետության ժողովրդի հաղթանակն է եւ այդ ժողովրդի հաղթանակը գրանցվելու է հունիսի 7-ին։ Հիմա ձեր հարցը։ Ինչ են ազատության այդ։ Դուք ասում եք մարդ եք իրեն արունարվում են, այդպես մարդիկ ազատության մեջ ինչու։ Ոմանք ազատության մեջ չեն, բայց մարդակերությունը այս դեպքում շատ ուղիղ կանիբալիզմ դուք պետք է չհասկանաք, կարծում եմ, ալեգորիաները քաղաքականության մեջ թույլատրելի են։ Խոսքը այն դաժան եւ այլանդակ ռեժիմի մասին է, որի արդյունքում որ օրինակ ասենք նախագահ կա, որի իշխանության 10 տարիները Հայաստանի շատ վերլուծաբանների, լրագրողների, գործիչների կողմից նկարագրվել է որպես արյունոտ տասնամյակ։ Ռոբերտ Քոչյանի իշխանության օրոք հիշում եք, քանի հատ քաղաքական սպանություններ են տեղի ունենում։ Ով էր ասում։ Դա Արթուր Խաչատրյանն է ասում, Վագրերի գծով Արթուր Խաչատրյանին։ Բայց ձեր հարցը չեն թողում տվեք։ Դուք անդադ քննադատում եք Գյումրի 2-ը, բան կոնտրոլում Արմատ մեդիա։ Արմատ մեդիան պատկանում է բանին, ռուսաստանցի օլիգարխին։ Երբ որ դուք անդադիրիկը հարց տա, կներես։ Օրինակ եթե հիմա սիվիկը հարցնա, պիտի ասեմ։ Նորմալ է, թող կարող եք հանգիստ ասել։ Օրինակ TV5-ը պատկանում է ներողություն խիեք, դուք, բայց դուք նեղվեցիք։ Բայց դուք նեղվեցիք։ Դուք էլ ձեր լրատվամիջոցը պատկանում է Ռոբերտ Քոչյանին։ Խնդիր կա։ Իհարկե, ինքը դուք չեք նեղվում, ինքն է նեղվում։ Դուք ժպտալով արձագանքում եք։ Դուք անդադ քննադատում եք Գյումրի 2-ը, բայց չեք ասում ինչը բերեց Գյումրի 2-ին։ Երբ որ հավաքական ընդդիմությունը նույն դուք ընտրված քաղաքապետին հեգնանքով ասում եք Վարդանիկ, դրա բարեկրթությունը ո՞ն է, ասում եք բարեկրթության։ Վարդանիկը ինքն է իրան Վարդանիկ ասում։ Դե հիմա ինքը ինչ ասում։ Այսինքն իր ասածը բան նշանակություն չունի։ Այսինքն ընտրված քաղաքական գործչին դու։ Ընտրված քաղաքական գործչի ասածը բանի տեղ չդնեք։ Չէ, բայց ընտրված քաղաքական գործիչն ինքը իր մասին ասում։ Ասել է։ Հրապարակային կա։ Հա, իհարկե վերջացրեք։ Չէ, եթե դուք ասում եք մարդակեր են, SN-ն են, բայց այդ մարդիկ այդ հավաքական ընդդիմության են նախընտրել Գյումրիում օրինակ։ Ձեզանից նախընտրել են եւ հավաքական ընդդիմությունը ձեզ հաղթել է։ Այդտեղ բացասական ասեմ ոնց է։ Մի րոպե, ընդդիմությունը մեզ չի հաղթել, որովհետեւ մենք Գյումրիում ստացել ենք ամենաբարձր ձայները։ Ընդդիմադիր որոշ ուժեր հանդես գալով այլ ծրագրով ի սկզբանե չասելով, որ իրենք հետո իրենց ձայնը տալու են Վարդան Ղուկասյանին, հետո վերջում գնացել են եւ այդ իրենց ձայները բոլորը բերել դրել են նույն սեղանի վրա։ Ընդ որում դրանով խափելով սեփական ընտրողներին, որովհետև եթե
ընդդիմադիր մյուս ուժերի ընտրողները իմանային, որ իրենք վերջում իրենց ձայնը տալու են Վարդանիկին, օրինակ Մարտուն Գրիգորյանի ընտրողները, եթե իմանային, որ Մարտուն Գրիգորյանը տանելու է ու վերջում իր քվեները դնելու է Վարդան Ղուկասյանի գրպանում, Մարտուն Գրիգորյանի ընտրողները երբեք ձեռները կտրես, Մարտուն Գրիգորյանին չէին ընտրի։ Դուք եք ձեր ծրագիրը։ Հիմա ներողություն։ Ձեր ծրագիրը բացարձակապես այլ հունով է գնացել Արցախի մասին, չգիտեմ, այնտեղ ուժերի մասին, որ ձեր ծրագիրը ամբողջությամբ բնականաբար նման պնդումը անհիմն է։ Մենք մեր ծրագրի վիթխարի մասը իրականացրել ենք, դեռ մի բան էլ ավել ենք իրականացրել, եթե մենք խոսում ենք օրինակ տնտեսական աճի տեմպերից, եթե մենք խոսում ենք ներողություն էլի։ Մենք Ղարաբաղի հարցով բազմիցս այդ հարցերին պատասխանել ենք, բայց տեսեք, լինելու են ընտրություններ, ընդամենը մի քանի ամիս հետո լինելու են ընտրություններ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց գնահատականը տալու են եւ մեր գործունեությանը եւ ընդդիմության գործունեությանը։ Եվ մենք այդ ժամանակ կխոսենք։ Բայց հիմա այնտեղ հարց։ Էլի կվերադառնամ ձեր, եթե ունենաք հարցը։ Մեծ հեղինակություն ուներ։ Այս 7-8 ամիսների ընթացքում ինչու չհաջողվեց այսպես այս հակաեկեղեցական արշավը հաղթել։ Արդյոք սա, որտեղ նայել է սա ցուցիչ, որ ինքը այլևս չունի այն հեղինակությունը, որ իր հետևից այսպես մարդիկ տանի եւ այլն, այս է ձեզ համար ներքին քննարկումներում այս հարցը ձեզ ուզում է, որ ամեն դեպքում նաեւ այս 7-8 ամիսների ընթացքում անհավանական այսպես ճնշումների, ածախաների ներքաշելով չհաջողեցիք այս պայքարում։ Սա ինչ է խոսում, ձեզ օրինակ սա էլ է ձեզ անհանգստացնում։ Մեզ հաջողվել է թույլ չտալ հակաեկեղեցական արշավի հաղթանակը, որը որ սանձազերծել է Կտրիչ Ներսիսյանը։ Հայաստանում հակաեկեղեցական, հայ առաքելական եկեղեցու դեմ ուղղված հակաեկեղեցական արշավի պարագլուխը Կտրիչ Ներսիսյանն է, ով իր գործունեությամբ խախտելով բոլոր կանոնակարգերը սկսել է հակաեկեղեցական արշավ եւ շնորհիվ վարչապետի, շնորհիվ նաեւ այն բոլոր պրոցեսների, որոնք որ տեղի են ունեցել, շնորհիվ եկեղեցու բարենորոգման օրակարգի, եկեղեցու առողջացման, մենք թույլ չենք տվել, որպեսզի Կտրիչ Ներսիսյանի հակաեկեղեցական արշավը հաջողության պսակվի եւ թույլ չենք տալու։ Իսկ եկեղեցու առողջացման գործընթացը դա կարծում եմ տևական process է։ Դա քաղաքական deadline-ներ չունի։ Կներեք, ասենք որևէ մեկը ինչ որ deadline-ն է հայտարարել։ Որևէ ով է հայտարարել deadline, որտեղ ինչ է ասել։ Ունակիք մեծ հավաքը, որտեղ միացնում տեղ ունենալ, ասում են հոկտեմբեր-նոյեմբերին տեղի։ Նիկոլ Փաշինյանը որևէ deadline չի հայտարարել։ Նարեկ, չես լսում ինչ եմ ասում։ Որևէ deadline չի հայտարարվել եկեղեցու վերաբերյալ իրավիճակի հանգուցալուծման մասին կամ Կտրիչ Ներսիսյանի հեռացնելու մասին։ Ես ասում եմ հոգեվոր դե ես չեմ կարող պետք է լիներ հոկտեմբեր-նոյեմբերին Էջմիածնի կենտրոնական հրապարակում եւ չեղավ։ Ես առնվազն մեկ deadline-ի խախտման դեպք այս բանը հիշեցի։ Ես ուրիշ հարցի էի պատասխանում։ Ինձ հարց էր տրվում, որ իբր ձախողել են հակաեկեղեցական։ Ես նախ ուզում եմ ասել, որ հակաեկեղեցական արշավ Հայաստանում սանձազերծել է միայն Կտրիչ Ներսիսյանը եւ մենք դա կասեցրել ենք, թույլ չենք տվել։ Հիմա ձեր հարցը։ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդը Եզրաս Ներսիսյանն է հայտարարություն արել, որ նա Ես գամ առաջ, օպերատորները խնդրում են գնալ առաջ։ Ով դատավճիռ կայացնի կաթողիկոսի դեմ, ասում են իրան ժողովուրդը կանիծի ամբողջ տոհմին, եւ հետո ասում է ժամանակն է եկել, որ եկեղեցին միասնաբար ձայն բարձրացնի եւ մերկացնի իշխանությունների հակասահմանադրական գործողությունները, այն է իր բառերով ասած հարձակում է եկեղեցու վրա։ Չեք վախենում այս անեծքների տարափից, որովհետեւ վերջին շրջանում շատ է խոսվում անձելու մասին, տոհմը եւ եկեղեցականներն են դրա մասին խոսում։ Դե եթե գիտեք, մենք միջնադարյան աշխարհում ապրեինք, գուցե այդ մարդիկ ինկվիզիցիայի խարույկների վրա, այսինքն այրեին բոլոր այլախոհներին կամ չգիտեմ բանադրանքի ենթարկեին բանի այրվող բանի կաթսաների մեջ մարդկանց վառեին բարեբախտաբար մենք 21-րդ դարում ենք ապրում Եզրասը դա այն նույն անձնավորությունն է որը ըստ հրապարակված թղթերի բանը չէ KGB-ի գործակալ է եւ նաեւ համատեղության կարգով Կտրիչ Ներսիսյանի եղբայրն է հիմա իրենք փաստորեն անցել են նաեւ անեծքի բանին ռեժիմին չնայած ես չեմ կարծում որ անեծքի բանից ռեժիմից նրանք ընդհանրապես հրաժարվել էին, բայց Եզրաս Ներսիսյանի գործունեությունը
ամենավառ ապացույցն է եւ ամեն անգամ երբ որ նա խոսում է, նա հերթական անգամ հիշեցնում է մեզ բոլորիս, թե հայ առաքելական եկեղեցին ինչպիսի այլանդակ հարձակման ներքո է եղել տասնամյակներ շարունակ, որ KGB-ի կողմից հավաքագրված անձը, որի եղբայրը նաև կաթողիկոս է եղել, ուրեմն հայ առաքելական եկեղեցին դրել են ահա այսպիսի իրավիճակի մեջ։ Եվ նրանք ինքնամերկացվում են շատ արագ տեմպերով, իսկ իշխանությունը թափանցիկ է, կառավարությունը եւ կառավարող մեծամասնությունը հաշվետվողական ու թափանցիկ գործում է Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, իրենք պիտի անհանգիստ լինեն մերկանալուց։ Եվ երբ որ այդ իրենց բանը սքեմը ու վեղարը քաշում ես, դրա տակ թաքնված այլանդակություններից իրենք պետք է բան անեն, անհանգստանան։ Տիրադավը 10 եպիսկոպոսներ, դե մեկը հեռացել արդեն, իսկ ընկճախտի մեջ են հայտնվել այս պաուզայից ընդդիմության։ Տիրադավը նախ Կտրիչ Ներսիսյանն է, որը ես չգիտեմ ընկճախտի մեջ է, մելանխոլիայի մեջ է, թե ինչի մեջ է, բայց ես վստահ եմ, որ առաջին եւ գլխավոր տիրադավը Կտրիչ Ներսիսյանն է, ով խախտել է եկեղեցու Քրիստոսի առջև տրված ուխտը եւ դրանով դարձել է տիրադավ։ Այսինքն ինքը Տիրոջ առջև ուխտը խախտել եւ դարձել է տիրադավ։ Անկամ եթե դուք ճիշտ խնդումներ եք անում, ամեն դեպքում չեք ուզում խոստովանել, որ ժողովուրդը չգնաց ձեր այդ օրակարգի հետևից, նրան համարելով վտանգավոր, կեղծ եւ այլն։ Այս գոնե այս ժողովուրդը, եթե դուք օրինակ մասնակցեք կամ տեսել եք երևի պատարակների հաճախելիությունը, ես ձեզ վստահեցնում եմ, որ վերջին ամիսներին Հայաստանի Հանրապետության ժողովուրդը շատ ավելի մեծ հավատով եւ ոգեվորությամբ է այցելում պատարակներին, քան թե միջև այդ, որովհետեւ Կտրիչ Ներսիսյանի տիրադավ գործունեության արդյունքում տասնամյակներ շարունակ մարդիկ դուրս էին մղվել եկեղեցուց, որովհետև Կտրիչ Ներսիսյանի եւ մի րոպե, Կտրիչ Ներսիսյանի, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի երրյակ դաշինքի արդյունքում եկեղեցին դարձել էր Ռոբերտ Քոչարյանի ենթաշտաբը։ Հիշում եք Աբովյան փողոցում Սուրբ Աննա եկեղեցին Բագրատ Գալստանյանի քաղաքական ճառերի թատերաբեմ էր դարձել։ Հիշում եք քաղաքական ճառերի թատերաբեմ էր դարձել։ Եվ նախագահ չէր դարձել դա թատերաբեմ։ Ինչպես։ Չի դարձել։ Ես ձեզ հիշեցնում եմ այն դեպքերը, երբ որ մարդիկ նույնիսկ այդ ժամանակ, երբ որ Բարգատ Գալստանյանը ուրեմն դիրքավորվել էր Սուրբ Աննա եկեղեցում ու մարդիկ մտնում են եկեղեցի, հիշեք դեպքեր են եղել, երբ որ մարդկանց անհանդուրժողաբար դուրս են հրավիրել, հարձակվել են մարդկանց վրա։ Բա դա քրիստոնեական բան էր, գործունեություն էր։ Այո, ես մասնակցում եմ պատարակներին, չեն վրընդում։ Երբ որ ասում ենք մի խոսացեք եկեղեցում չի կարելի, թեկուն հայհոյում էին։ Ովքեր են ասել։ Ինձ կասեք անուն ազգանունը, ես այդ մարդկանց հետ կխոսեմ։ Ուրիշ այլ հարցեր կան, համեցեք, այլ հարցեր։ ՀՊՑ ծառայողը փակեց հավատացյալի բերանը եւ ուրեմն հնարավոր է որ տվյալ անձը խախտել է որոշակի անվտանգության կանոն, դրա համար դա տեղի է ունեցել։ Եթե խոսքը գնում է, տեսեք, եթե ՊՊՑ ներկայացուցիչը անում է որևէ գործողություն, ապա դա նշանակում է, որ որևէ կարգ խախտվել է եւ դրա համար դա տեղի է ունեցել։ Համեցեք։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը ասաց, որ ձեր բնակարանի հետ կապված ուսումնասիրություն կա հակակոռուպցիոնում, դուք ինչ որ տեղեկություններ եք, ինչ փուլում է հասել, ինչ։ Ես տեղյակ չեմ, ես գիտեմ, որ մամուլի մի քանի միջոցներ կեղծ եւ ակնհայտ ուրեմն զրպարտիչ տեղեկություններ փորձեցին հայտնել այդ մասով եւ բնականաբար ուրախ եմ, որ գործընթաց կա, հետո այդ գործընթացը բնականաբար կհանգի այն եզրակացության, որ ամեն ինչ գտնվել է օրինականության սահմաններում եւ դրանով հերթական անգամ fake news-ը կջախջախվի, որովհետեւ ես դրա մասին նաեւ մանրամասն գրառում եմ արել, երբ որ հրապարակվեց այսպես կոչված բանը, հետազոտությունը, հետաքննությունը եւ ես դրա մասին ուրեմն հրապարակումներ արել եմ եւ վստահ եմ, որ եթե կա քննություն, ես տեղյակ չէի քննությունից, եթե կա քննություն, ես միայն ուրախ եմ։ Թող հրապարակեն արդյունքները եւ դրանից հետո շատ ավելի ջերմեռանդությամբ առաջարկում եմ, որ fake news-ը շարունակի սեփական հիմարությունների բանը։ Հակակոռուպցիոնը ձեզ չի կանչել, որից է հարց չի տվել։ Ինձ որևէ բան չեն, ես որևէ տեղ չգիտեմ, կարծում եմ, որ
իրենք ուսումնասիրում են ընդհանուր այդ կառուցապատողի գործունեությունը եւ այլն։ Ամեն ինչ եղել է հրապարակային, ժողովուրդ ջան, եւ ես նաեւ հրապարակել եմ փաստաթուղթ եմ հրապարակել կադաստրի կոմիտեից հարցումով, որտեղ որ ակնհայտ երևում է, որ այդտեղ գնված բոլոր բնականների մի մասը ընդհանրապես վաճառվել է իմ գնից ավելի էժան, մեծ մասը վաճառվել է նույն գնով, որը որ ես գնել եմ, ընդ որում ես գնել եմ 20 տարի ժամկետով հիպոթեկով 2024 թվականին, երբ որ ես տեսնում եմ, որ որոշ մարդիկ, որոշ ուժեր, ովքեր որ ասենք մեղադրվում են միլիոնավոր դոլարների թալանի համար, հիմա մեղադրում են կառավարող խմբակցության անդամներին, ղեկավարին կամ իշխանության ներկայացուցիչներին 20 տարով հիպոթեկային վարկով բնակարան ձեռք բերելու մասին։ Ժողովուրդ ջան, դրանից ավելի վառ ապացույց մեր հանրության համար ուղղակի չկա, որ ասենք էժան չեմ գնել, ես ասում եմ, Նարեկ ջան, հրապարակել եմ ես իմ Facebook-յան էջում, խնդրում եմ նայեք այդ հրապարակումը, կադաստրի կոմիտեից ստացված պաշտոնական տվյալները առկա են։ Ուրեմն այդ պահի դրությամբ, երբ որ հարցումը արվել է եւ հրապարակել եմ ես այդ թուղթը, այդ պահի դրությամբ նույն բնակարանից գնվել է 8 բնակարան է գնված եղել։ 8-ից ներողություն, հիմա ձեր չի տալի, որ ես արդեն ճշմարտություն եմ ասում, չեք ուզում ասեմ։ 2 բնակարան ձեռք է բերվել իմից ավելի ցածր գնով, 4-5 բնակարան ձեռք է բերվել իմ գնով, մոտավորապես կարող մի քանի 100,000 դրամի տարբերությամբ, եւ ընդհանրապես մեկ բնակարան ձեռք է բերվել 60 միլիոնով, իսկ այդ հրապարակումն ասում էր, որ այդտեղ այդ բնակարանների այդ քառակուսի մետրով արժեքը 76 միլիոն է։ Եթե ներողություն, չէ, իմ գործընկերները չեն, այնտեղ չկան։ Ես ինչքան գիտեմ, պաշտոնի համար չկա։ Այսինքն, ժողովուրդ պատկերացնում եք, չէ, այսինքն 8 բնակարան է գնվում, որից մի մասը իմից ավելի էժան է գնվում, բայց իրեն հետաքննող համարող լրատվամիջոցը ասում է, մի րոպե, ասում է, որ ես գնել եմ տուն, որը պետք է լիներ 76 միլիոնով, այնինչ ես գնել եմ 54 միլիոնով հիպոթեկով։ Հետո բացում եք, տեսնում ենք, որ մարդիկ կան, այդ նույն բնակարանից, այդ նույն բանով քառակուսի մետրով գնել են 50 միլիոնով, գնել են 55 միլիոնով, իսկ ամենաբարձր գինը, որը վճարվել է երբևէ այդտեղ բնակարանի համար, եղել է 60 միլիոնը։ Հիմա ես առաջարկում եմ ձեզ, եթե կարող եք, հրապարակային օֆերտա եմ անում։ Եթե որևէ մեկը, որը պնդում է, որ ես այդ բնակարանի ինքնարժեքը, շուկայական արժեքը 76 միլիոն է եւ ես հիպոթեկով վերցել եմ 54 միլիոնով, ես առաջարկում եմ վաճառեք 76 միլիոնով եւ այն տարբերությունը ես նվիրում եմ ձեզ, եթե կարող եք վաճառել։ Պետք է որ ձեզնից բացատրություններ պահանջի։ Նույն այդ կադաստրի տեղեկանքը։ Ես այդ ժամանակ ես կադաստրի տեղեկանքը ինքս չեմ վերցրած եղել, որովհետեւ դրա կարիք չեմ ունեցել։ Մի րոպե, իսկ հետքին, չէ, մի րոպե, հետքը ինքը որպես հետաքննող լրատվամիջոց, ինքը կարող էր հանգիստ դիմել կադաստրի կոմիտե, որովհետեւ եթե հետաքննության նպատակը, տեսեք, եթե ոչ, լրատվամիջոցը կարող է դիմել եւ ստանալ համապատասխան փաստաթղթեր։ Եթե լրատվամիջոցի նպատակը ոչ թե զրպարտությունն է, այլ օբյեկտիվ քննություն իրականացնել է, ինքը մի քանի աղբյուրից փորձում է ճշտել։ Կամ ասենք ժողովուրդ, եթե դուք գնում եք տուն առնելու, դուք զանգում եք, ասում եք բարև ձեզ, ինչ արժեք քառակուսի մետրը, ասում են ենթադրենք 700,000 դրամ, ասում եք շատ լավ, դե գնացինք նոտար, տենց չի, չէ՞։ Մարդիկ ասենք գնում են, հանդիպում են, ճշտում են գինը, հետո սակարկում են։ Ես էլի եմ ասում, այդ տարածքում, երբ որ ասում են 76 միլիոն է այդ տան գինը, այդ տներից, որը վաճառվել էր 8 հատ, ամենաբարձր գինը եղել է 60 միլիոնը, ամենացածր միլիոնը եղել է 50 միլիոնը։ Ես 54 միլիոնով 20 տարով հիպոթեք եմ վերցրել։ Ինձնից բացի 2 հոգի 50 միլիոնով է վերցրել, կարծեմ 4-5 հոգի էլ 55 միլիոնով է վերցրել։ Այսինքն այս ամբողջ process-ը ուղղակի ոտքից գլուխ կեղծիք է, եւ ես շատ ուրախ եմ, որ համապատասխան մարմինները ուսումնասիրում են։ Այդ ուսումնասիրության արդյունքը լինելու է այն, որ վերջում պարզվելու է, որ ուղղակի